Մարդու իրավունքն եք պաշտպանը Հայաստանում եւ կարծում եմ աշխարհում որտեղ նման ինստիտուտներ կան Օրնազանջան մի քի բարձր էլի խնդրում եմ Ամենակարևոր գործառույթներն ունեցող կազմակերպն է Ես ուզում եմ որ մարդու իրավունքների պաշտպանը լինի ազատ անկաշկանդ անկախ եւ չվարանի տեսակետները հասկանան երևույթի դեմ արտահայտելուց Ես հենց սկզբից, երբ որ հայտնի դարձա, որ քաղաքացիական պայմանագիրը առաջադրում է մի մարդու, որը այս պահին աշխատում է գլխավոր դատախազությունում, ինձ մոտ արդեն մտավախություն առաջացա, որովհետև իրոք դա կաշկանդող հանգամանք է։ Ես ուզում եմ նաև պատկերացնել, թե ինչպես է եղել այդ պրոցեսը, որովհետև դա շատ կարևոր է։ Հնչել է զանգ Կանչել են, հրավիրել են, ասել են, գիտեք, ձեր համար նոր գործ են գտել եւ դուք համաձայնվել եք կամ գուցե ասել են կամ համաձայնվեք կամ որոշեք, բայց հաստատ ձեր գործունեության ընթացքում դուք մարդու իրավունքների պաշտպանությամբ չեք զբաղվել։ Ես էլ չեմ զբաղվել ու ինձ որ առաջարկեին, ես կմերժեի։ Սա ձեզ չի վերաբերում, սա պետության խնդիրն է, սա մեր բոլորի խնդիրն է, որ մենք բոլորս միասին չկարողացանք գտնել մեկին, որը իրոք մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվել է տարիներ շարունակ, սիրենք նրան, չսիրենք, հավանենք գործունեությունը, բայց այսպես մենք ունենալու ենք մի քանի ամիս հետո մի այլ հերթական նշանակում, որովհետև այս ձևով Մենք մարդու իրավունքների պաշտպանի կառույցը վերածում ենք դատախազությանը գից կառույցի դուստր ձեռնարկության։ Այսպես մենք հեռու չենք գնա։ Այսպես մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը չի կայանա, հատկապես Հայաստանի նման երկրում, որտեղ ավանդույթի համաձայն մարդու իրավունքները մշտապես խախտվել են, խախտվում են եւ դեռ երկար տարիներ խախվելու են։ Տեսեք ինչ հետարքիր քիչ առաջ դրվակ տեղի ունեցավ։ Պատգամավորներից մեկը նստել էր ձեր կողքին, ինչ որ հարցեր քննարկում, կոչ են անում, որ դուք լսեք, եւ այդ պատգամավորը փոխանակ ձեզ չխանգարի, մատը վեր է պարզում, թե դուք ով եք, որ ինձ դիտողություն եք անում։ Դուք իրեն չանխեցիք, չասեցիք, չի կարելի ճիշտ դիտողությանը մատը վեր ցցել։ Այսպես Ուր ենք գնում ենք, դուք ոնց պաշտպանելու մարդու իրավունքները, երբ որ գնահատականներ տալուց կաշկանդվում եք, գնահատականներ տալ, այո, չեք կարող ասել, որ բռնությունը դատապարտում են, նույն քաղաքացիական պայմանագիրը ասում է հանգիստ, ասում է բռնությունը դատապարտելի է, սպառնալիքները դատապարտելի են, նույն Արտուրը ինքը խոստովանում, որ պետք է իրեն զուսպ պահեր եւ նման արտահայտություններ չաներ։ Դուք ինչու՞ չեք կարողանում ասել, այո, դատապարտելի է։ Ես ամեն ինչ անելու եմ, որ նման բաներ չլինի։ Օրինակ, հաճախ հանդիպելու եմ բոլոր խմբակցություններին եւ կոչ անեմ, որ իրենց պահեն այնպես, որովհետեւ իրենց օրինակը վարակիչ է բոլորի համար, այդ թվում էս աշակերտների, մյուս հիմնարկների, աշխատողների համար։ Կարելի է, չէ՞ ասել։ Բայց դուք կաշկանդված եք, որովհետև դուք չեք կարող կաշկանդված չլնել, որովհետև ձեր ղեկավարը այստեղ նստած է, դուք դեռ անհարմար եք զգում ինչ-որ արտահայտություններ անել և գնահատականներ տալ։ Ես խնդիրը այսպես եմ տեսնում, խնդիրը պարզ է, մեծամասնությունը այս պահին քաղաքացիական պայմանագիրն է, իրենց ձայները որոշիչ են, բայց լավ չէ լինի գտնեին մի մարդու իրավունքների պաշտպանի, որը իրոք այդ ուղղությամբ մասնագիտացած է։ Դուք ասենք ձեր մանկության երազանքը չի եղել կամ պատանեկան տարիների լինել մարդու իրավունքների պաշտպան։ Դուք ձեր այլ ոլորտում եք կայացել եւ տարբեր կողմերից ես լսել եմ, որ որպես մասնագետ շատ լավ մասնագետ եք։ Հիմա պետությունը կորցնում է լավ մասնագետի, որը իր տեղում պիտի լիներ, իր տեղում աշխատել, բայց կրկնում եմ, սա ձեր մեղավորությունը չի, սա մեր բոլորի մեղավորությունն է, որ երեք խմբակցություններով չկարողացան գտնել մարդու իրավունքների իսկական պաշտպանի։ Դուք աշխատելու եք, ես գիտեմ ընտրվելու եք, բայց
ինչ հետևություններ եք անել այսօր վար։ Դուք լսելու եք այն ելույթները, այն խորհուրդները, առաջարկները, թե սպասելու եք հրահանգների։ Իսկ այսօր ես արդեն անկեղծ եմ ասում, քայլում եմ այստեղ, միջանցքում քայլում եմ, ու ինքս ինձ հարց եմ տալի, իսկ Հայաստանին մարդու իրավունքների պաշտպանի կառույցը պետք է, թե պետք չի։ Հատկապես, որ երկար ժամանակ մարդու իրավունքների պաշտպան չունենք, ու ոնց որ որևէ խնդիր չկար։